Բարև ձեզ հարգելի հեռուստադիտող, Սիվինեթի եթերում քննարկման ձևաչափով մենք այսօր խոսելու ենք սեպտեմբերի 30-ին կառավարության նիստում հաստատված բյուջեի նախագծի մասին, որը քննարկվել է նաև ազգային ժողովում 2022 թվականի բյուջեն, որով նախատեսվում է ծախսերի եւ եկամուտների գծով բավական իրական ավելացումներ, բայց ինչու՞ չէ նաև պետք է նշել, որ նաև պարտքի տեսանկյունից կամ որոշակի նաև աճ, եւ մենք փորձել ենք հասկանալ, թե ինչ խնդիրներ ունի այս բյուջեն, տնտեսագետների մասնակցությամբ եւ ուրեմն օգնությամբ արդյոք այն համապատասխանում է մեր իրողություններին, հատկապես պատերազմի եւ կորոնավիրուսի հետևանքների հաղթահարման պայմաններում, ճիշտ են բաշխված ծախսերը, ճիշտ են ուրեմն ճիշտ թիրախներ են ընտրված, թե չեն ընտրված այս բյուջեով 2022 թվականին եւ մեր բանախոսներն են տնտեսագետներ Երեշե Սողոմոնյան եւ Սուրեն Փարսյանը, շնորհակալ եմ պարոնեք առցանց տարբերակով մեզ միանալու համար։ Պարոն Սողոմոնյան, եթե նայենք բյուջեի նախագիծը, եկամուտներ 1 տրիլիոն 900 մոտավորապես միլիարդ դրամ, ծախսեր 2 տրիլիոն ուրեմն 178 միլիարդ դրամ եւ դեֆիցիտը 240 միլիարդ դրամ։ Իսկ ընդհանրապես ինքը բյուջեի ծախսերի մասով մյուս տարի բավական տպավորիչ աճ է արձանագրվելու 18.2%, ծախսերի աճով ՀՆԱ հարաբերակցությունը ուրեմն հարկեր հնարավոր հարաբերությունը մոտ 1%-ով կավելանա բյուջեով նախատեսված։ Եվ այսպես ձեր կարծիքը, եթե գլխավոր ֆինանսական փաստաթուղթը 2022 թվականի գնահատենք հաշվի առնելով մեր հիմնական մարտահրավերները, հատկապես պատերազմի եւ կորոնավիրուսի հետևանքների հաղթահարումը, ինչպիսին է։ Միանշանակ ասել, որ դրական եւ կարծում եմ ճիշտ լինի, ընդհանուր այն, որ բյուջեը նախատեսում է ավելի շատ ծախսեր բավական զգալի, քան նախորդն է ու որում է ծախսերն իրականացում նախատեսող եկամուտների հաշվին, այսինքն դեֆիցիտի մակարդակը ընդհանրապես 242 միլիարդ դրամ է, որ համեմատենք ՀՆԱ-ի նկատմամբ կամ ծախսերի որ տոկոսն է կազմում նախատեսված ծախսերի, ապա տեսնենք, որ այդ այդքան էլ մեր չի դեֆիցիտը, որ ֆինանսավոր դեֆիցիտի հաշվին է ֆինանսավորվում, հետեւաբար ծախսերի աճը այս մասով կարծում դրական են գնահատում, այսինքն կառավարությունը ավելի շատ հանրային ծառայություններ է փորձում մատուցի հասարակությունը, քան նախորդ տարիներին, այս առումով բացարձակ թվերով եթե նայում ենք, նաև աճը նախորդ տարվա վրա էական է ու դրական է այդ առումով։ Ու հատկապես ամենակարևոր դրական մասերն է, որ հարկային եկամուտների բավական էական աճ է նախատեսվում, այսինքն ՀՆԱ-ի աճը եթե նախատեսվում է 7%-ի շրջանակում, ապա հարկային եկամուտների աճը էական ավելի բարձր է, քան ՀՆԱ-ի աճն է, հետեւաբար կառավարությունը նպատակադրված է ստվերի կրճատում իրականացնել, դրանով ավելի շատ եկամուտներ գեներացնել պետական բյուջեի եւ այդ ծախսերը մեծամասամբ ֆինանսավորել եկամուտների հաշվին, որը դրական են գնահատում։ Այստեղ խնդիրը ծախսերի մեջ թե որ ծախսերն է ավելի առաջնային, հաշվի առնելով անվտանգային խնդիրներից ելնելով 20 թվականի տեղի ունեցած իրողություններով, կարծում եմ այս մասով տարբեր տնտեսագետներ տարբեր մոտեցումներ կարող են ունենալ։ Մենք գիտենք, որ կառավարությունը հաստատեց իր 5 տարվա ծրագիրը եւ ըստ ծրագրի առաջնայինը դա անվտանգությունն էր, առաջին տեղում հետո ենթակառուցվածքներ եւ այլն։ Այս տեսանկյունից կարծում եմ բյուջեն համապատասխանում է կառավարության ծրագրին, բայց որպես տնտեսագետ ես առավելությունը սովորաբար տալիս եմ կապիտալ ծախսերին ու շատ կարևոր է, որ այստեղ բավական մեծ կապիտալ ծախսեր նախատեսվում իրականացվել, մոտ բյուջեի 4.5%-ը, ՀՆԱ-ի նկատմամբ 4.5%-ի չափով կապիտալ ծախսեր 300 միլիարդից ավել, որը շատ կարևոր է, մեծ նախատեսում է, որ 15 ջրամբարի նախագծում իրականացվի եւ դրանց կառուցման գործընթաց 500 կիլոմետր ճանապարհի վերանորոգման աշխատանքներ է նախատեսում, որը ըստ էության ապագա տնտեսական աճի պոտենցիալ է ստեղծելու, նաև շատ կարևոր է մարդկային կապիտալի վրա կատարված ծախսերի աճը, հատկապես կրթության, գիտության ոլորտում էական աճ է նախատեսում, որ տեղի ունենալու եւ այս առումով ես կարծում եմ դրական է ինչ որ նշեցի, բայց կա նաև քննադատման տեղ, որ քննադատման տեղն այնա, որ իմ տեսանկյունից, որ ես տնտեսական հատվածին ուղղող ծախսերը, բացի այն որ կապիտալ ծախսերից
կարծում եմ ավելի շատ պետք է լինեն։ Ես կողմնակից սոցիալական ծախսերը մի փոքր զսպենք, այսինքն այս բային առողջապահության կամ սոցիալական մտքի ծախսերը մենք բան անենք, կարողանանք հնարավորին մինիմալ ծախսերով մեր ընթացիկ կարիքները հոգանք եւ այդ գումարները ուղենք տնտեսական հատվածին, ունենանք օրինակ կլաստերային վերլուծություններ իրականացնենք, իմանանք որ ճյուղերում ունենք մրցակցային առավելություններ, բիզնես պլաններ նախատեսենք եւ այդպիսին մուտք գործի հենց այդ բիզնեսի ոլորտ, ինչքան մենք կապիտալիզմի ուղիով ենք զարգանում, ես միշտ մեր նախորդ նախարարների եւ գործողների միշտ վիճարկել են այդ հարցում, որ արդեն պետությունը պետք է ակտիվ մասնակցություն ունենա, հատկապես սկզբնական շրջանում, նաեւ մենք խոսք է գնում կապիտալի շուկայի զարգացման մասով, ես կարծում եմ, այս պետությունը պետք է գտնի իր մրցակցային ոլորտները տնտեսության եւ այդ ոլորտներում հենց առաջնային քայլերը ինքը իրականացնի ներդրումները, երբ որ կայանա այդ բիզնեսը, կարա բաժին տոմսեր թողարկի, քաղաքացիները գնեն, ինքը դուրս գա այդ բիզնեսից, բայց ես ավելի շատ առաջնություն կտայի այն իրական հատվածի վրա կապիտալ ծախսերին, քան ենթակառուցվածքներին։ Բայց նախորդ տարիների փորձը, ինչպես նաև միջազգային մեր գործընկերների խորհուրդները այն են, որ արդարացվածը ենթակառուցվածքների ձևավորումն է, որ ուղիղ գնում է, բայց տեսեք, երբ որ մենք ճանապարհներ կառուցենք, բայց հարակից տարածքներում չձևավորենք բիզնեսի զարգացման համար ենթակառուցվածքներ, ճանապարհն ինչ-որ կյանք ունեն, կյանքից ապրելուց հետո 5 տարի, 7 տարի հետո, եթե ենթակառուցվածքներ չեն ձևավորվում, ինքը չի նպաստում տնտեսական աճին։ Ես բիզնես պլանի ձևով կնայի, եթե մի գումար ծախսեմ, ենթադրենք 100 միլիարդ դրամ, ապա այդ 100 միլիարդ դրամը պետք է հաշվարկված հստակ հիմնավորված լինի, թե ինչ արդյունք է տալու, այսինքն ինչ ենթակառուցվածքի ճանապարհից հարակից ինչեր է պետք, որպեսզի դա հետագայում դառնա իր գնայի աճ։ Շնորհակալություն, պարոն Սողոմյան, ընդհանուր առմամբ պարոն Սողոմյանն իհարկե դրական գնահատեց բյուջեի այն դիզայնը, որը բյուջեն ներկայացվել է 2022-ի համար, լսենք պարոն Պարսյանին, ինչպիսին է նրա վերաբերմունքը, հետո արդեն կանդրադառնանք արդեն առանձին կանցիկ, պարոն Պարսյան։ Յուրաքանչյուր երկրի համար պետական բյուջեն հանդիսանում է ռազմավարական ֆինանսական փաստաթուղթ, որը պետք է լուծի այդ երկրի առջև ծառացած խնդիրները։ Եթե 2021 թվականի պետական բյուջեն իներցիոն էր, հաշվի չէր առնվել 2020 թվականի Արցախյան պատերազմի բացասական հետևանքները, տարածաշրջանի մարտահրավերները եւ այլն, ապա 2022 թվականի պետական բյուջեն ըստ էության պետք է արտացոլեր այդ բոլոր խնդիրները, որոնք կային։ Եվ հիմա բերվել է մի փաստաթուղթ 2022 թվականի համար, որտեղ ամրագրված են մի շարք ցուցանիշներ։ Նախ այս փաստաթղթի մասը կառավարության պետական բյուջեի նախագիծը պետք է բխի իր գործունեության ծրագրից, որը ամրագրվել է ազգային ժողովում 2021-26 թվականի համար կառավարության գործունեության ծրագրի մասին է խոսքը վերաբերում, եւ այդ ծրագրից պետք է բխի 2022 թվականի պետական բյուջեն։ Նախ ուզում եմ արձանագրենք, որ այս պետական բյուջեի հիմնական տնտեսական թիրախը 7%-անոց տնտեսական աճն է, լավ պայմանների դեպքում մինչև 9%։ Հատկանշական է, որ նույն այս պետական բյուջեով արդեն իսկ 2021 թվականի համար նրանք նախատեսել են 6.5% տնտեսական ակտիվություն, այսինքն այս տարի մենք 6.5%-ով ենք փակելու, այսինքն արդեն իսկ իրենց կառավարության ծրագրից շեղում ունենք, իսկ 2022 թվականի համար նշել են 7%-ը։ Ասեմ, որ այս 7%-ից բացի ըստ էության այլ թիրախային ցուցանիշներ չկան, որը թույլ կտա գնահատել այս պետական բյուջեի կատարողականն ու արդյունքները։ Օրինակ նախատեսել ենք աճ կրթության ուղղությամբ 28%, պաշտպանության, սոցիալական, տնտեսական, կապիտալ ծախսեր եւ այլն, բայց ճյուղային չափողական ցուցանիշներ չկան այս պետական բյուջեում։ Այն դեպքում, երբ որ կառավարության գործունեության ծրագրում դրա մասին բավականին հարուստ տեղեկություն կար։ Օրինակ, ինչի նկատի ունեք չափողական ցուցանիշներ ճյուղային։ Օրինակ, նշված էր, որ 2021-26 թվականների ընթացքում կառավարությունը պետք է ՓՄԶ-ի տեսակարակշիռը հասցնի հնայի 55%-ը։ Կառավարության ծրագրում։ Հիմա այս տարվա 2022 թվականի պետական բյուջեն պետք է հասկանանք, օրինակ 55
տոկոսի որ մասն ենք հասնելու իրենց այս ծրագրին, ընդհանրենք 50%-ը, 51%-ը, 52%-ը։ Ես կարամ իշամտեմ։ Ես Պարոն Սողոմոնյան, պարոն Պարսյանը կավարտի, հետո կարող եք։ Նման իրավիճակ կա նաև մշակող արդյունաբերության դեպքում։ Դարձյալ դրված է 15%-անոց ցուցանիշ, դարձյալ չկա թե որ տոկոս ենք ունենալ։ ՏՏ ոլորտի դեպքում ունենք 6-ից 7% ցուցանիշ, բայց թե 2022 թվականին այդ ցուցանիշի որ մասն ենք ունենալու, հասնելու դրա մասին տեղեկություններ չունենք։ Ըստ էության այս պետական բյուջեի աճը, ծախսերի մասով հատկապես տպավորիչ է, բնականաբար։ Եկամտային մասով աճն էլ իր հերթին կարող ենք արձանագրել տպավորիչ, հաշվի առնելով, որ դա հիմնականում հարկային եկամուտների գեներացման միջոցով է իրականացվել։ Ըստ էության, որպես տնտեսական աճի հիմնական հնարավորություն, որը թույլ կտա կառավարության եկամտային մասը եւ տնտեսական աճի մասը ապահովել, միակ հանգամանքը դառնալու է ամուսարի շահագործումը։ Այսինքն կառավարության ծրագրում չեք կարող տեսնել տնտեսական նոր ոլորտներ, ուղղություններ, օբյեկտներ, որոնք թույլ կտան 7%-անոց տնտեսական աճ ապահովել, ասեմ, որ միջազգային կազմակերպությունները 2021 թվականի համար ընդհանրապես զարգացող երկրների համար ավելի բարձր տնտեսական աճի տեմպ են տվել, քան 2022 թվականի համար։ Այսինքն ըստ էության 2021-ը վերականգնման տարի է եղել եւ հետագայում նվազելու աճի տեմպը։ Իսկ Հայաստանի հիմնական աճ ապահովող գործոնը 2022 թվականին հնարավոր է լինի դա ամուսարի շահագործումը։ Իդեպ դրա մասին նաև պետական բյուջեի ուղերձում նշել են, որ ամուսարի շահագործման հարցը պետք է հանգուցալուծվի եւ կառավարությունը ըստ էության չի էլ թաքցնում։ Հիմա այս ամենի արդյունքում մենք ինչպիսի տնտեսություն ենք ունենալու։ Արդեն իսկ կարող ենք ասել, որ վագծվում է այս տարվա արտահանման ցուցանիշները, մոտ 40%-ը կազմում է հանքահունքային արտադրանքը։ Այսինքն մենք կառուցելու ենք տնտեսություն հանքարդյունաբերության հենքով։ Եվ ըստ էության այդ 7%-անոց աճը կարող են ապահովել, դրա մասին չեմ խոսում, բայց հարց է առաջանում, դրանից ով է օգտվելու, հասարակության որ մասն է օգտվելու, արդյոք դա բերելու է որակական փոփոխություններ տնտեսության մեջ, առողջապահության։ Դա ներառական կարող է չլինել ոլորտային։ Իհարկե, այսինքն այո, դրա մասին է խոսքը վերաբերում։ Շատ հայտնի այս ձևով կներկայացնեմ։ Շնորհակալ եմ, պարոն Սողոմոնյան, ցանկանում եք արձագանքել պարոն Պարսյանի ասացին, որ հետո անդրադառնանք ենք հարցերին։ Խնդրում եմ կարճ։ Շատ շնորհակալ եմ, որ ընդհանուր առմամբ օբյեկտիվ գնահատական կար մեծամասամբ, հա, ես հարգում եմ, որ իմ գործընկերները օբյեկտիվ են մոտիկանում, կարծում եմ բոլոր տնտեսագետներս պետք է անկախ մեր իշխանության նկատմամբ վերաբերմունքից պետք է տնտեսական երևույթներ ճիշտ մեկնաբանում տանք, ինչ վերաբերում է ծախսերի մասով կամ բյուջեի վերաբերյալ չկա հստակ տարանջատված թե ինչ արդյունքներ ենք ունենալու, այսինքն միայն մակրո ձևով ամեն ինչը ներկայացած, բայց պետք է հասկանանք, որ 20 թվականից մենք անցել ենք ծրագրային բյուջետավորում եւ բյուջեն 20 թվականից սկսած ծրագրային բյուջետավորման հիմքով է կառուցվում, որի կից հավելվածներ կան, եւ կից հավելվածներում կա որակական եւ քանակական ցուցանիշներ ամեն միջոցառման համար, եւ այդ որակական եւ քանակական ցուցանիշները ծրագրային բյուջետավորման համար նախատեսված ծրագրերի համար, ամեն ծրագրի համար, հենց արտացոլում են, թե ինչ արդյունքներ են ակնկալում եւ գնալ չափելի են այդ արդյունքները, այսինքն երբ որ կառավարականը վերում կառավարությունը ներկայացնում արդեն երբ բյուջետային տարին ավարտվում է գործընթացի վերջին փուլում արդեն ազգային ժողովը գնահատում է թե Պարոն Սողոմոնյան, մի հատ հարց էլի լուսաբանական, եթե կարելի է։ Հետո դուք գտաք, հետո ձեր հարցը գտաք, հաս Սուրեջ ջան, Պարոն գտաք հարցը։ Մենք այդ ժամանակ ազգային ժողովի падգամավորները հարցը պատասխան ձեր բյուջեի կատարական քննարկման ժամանակ գնահատում են հասկանում են դա իր արդյունքին ծառայել է թե չի ծառայել, այսինքն արդյունքային ցուցանիշները կան։ Ու մի բան կա, կարևորը կա, որ մենք միշտ ասում ենք, որ այս ոլորտներում ծախսերը քիչ է, բայց ասենք եկամուտները չեն քննադատում, միշտ եկամուտի հետ համաձայն ենք, ասում ենք, լավ, եկամուտների մասը միշտ Դիմադի падգամավորները չեն անդրադառնում եկամուտները շատ է պլանավորված թե քիչ, հիմնական ծախսերի մասով է քննարկումները գնում, որ այս ոլորտի ծախսը քիչ է։
Եթե այդ ոլորտի ծախսը քիչ է, պիտի այդ դեպքում ասենք, թե որ ոլորտի ծախսը պակասեցնենք նախատեսով։ Եվ այդ այսինքն պետք է քննարկում գնա օպտիմալացման առումով ծախսերը լավագույն ալիքանքը որն է։ Սահմանափակ բյուջեով, այսինքն ինչ դրամական միջոցները սահմանափակ են, առկա բյուջե կա, այդ բյուջեի բաշխումը հոդվածներից ոնց կատարենք։ Թե ուղղակի ասել, որ այս հոդվածը չանենք, մյուս հոդվածը իրականացնենք, այդ դեպքում դա պոպուլիզմ է։ Այսինքն եթե կոնկրետ նշում են ասում այս ոլորտի ծախսը քիչ է շատացնենք, այլ ոլորտին պիտի ասեն, թե որ ոլորտի հաշվին դա պիտի իրականացնենք։ Հենց այդ քննարկումը առաջ պետք է տեղի ունենա ազգային ժողովում կամ ընդհանրապես մասնագետների մոտ։ Շնորհակալություն, պարոն Բարսյան, եթե բանում եք ավելացնել։ Ես ուզում եի ուղղակի հարցնել, սենց կառավարության հնգամյա օրինակ ցուցանիշներ ա դրել։ Իմ ասած ցուցանիշներից ՓՄԶ-ի տեսակարար կշիռ, մշակող արդյունաբերություն, ՏՏ, դուք տեսել եք հավելվածներում ցուցանիշներ, որոնք ընդհանրենք ասում են այս տարի օրինակ մշակող արդյունաբերությունը 12.44 է, դառնալու հաջորդ տարի 13.5%, օրինակ նման ցուցանիշ տեսել եք հավելվածում դուք։ Պարոն Բարսյան, տեսեք ոնց է։ Ամեն բյուջեն բաժանված է միջոցառումների, մոտ 200 միջոցառում է։ Այդ միջոցառումների արդյունքում պետք է արդյունք ամեն միջոցառման համար ամեն միջոցառման տակ կա արդյունքային ցուցանիշ։ Եթե այդ արդյունքային ցուցանիշը չի գոհացնում ես, մենք падգամավորներս, հետազոտողները, հասարակական կազմակերպության ներկայացուցիչները ամեն միջոցառման համար կարող առաջարկ ներկայացնենք։ Ասենք որ այս ծախսի, այս հոդվածը որ կա այս միջոցառման համար, թող գնահատման որպես ցուցանիշ, այս արդյունքային ցուցանիշը հանդիսանա։ Եթե կա նման առաջարկ, Չէ, այդ ամեն ինչ հասկանալի է, կարող ենք ներկայացնել ուրեմն մեր առաջարկները կամ մակրոյի մասին է խոսքը գնում։ Այսինքն մենք պետք է կարողանանք մակրո մակարդակով գնահատենք այս բյուջեի ցուցանիշները, հա, իրենք կառավարության ծրագրից բխող։ Օրինակ, երբ որ հայտարարվում է 300 դպրոց, 500 մանկապարտեզ, հա, պետք է կառուցել, պետք է ասենք գնահատենք։ Տեսեք, հնայի աճը 6.5%, նշվում է, որ արդյունաբերության մեջ նախատեսվում է 4.3%, Յուղատեսության մեջ ես ասում եմ 21 թվականին եկա 8% նշված է 22%-ն 7% է վարկի դրա համար արդյունաբերությանը 8%, հա, ճիշտ է 22 թվականի տնտեսական աճը 7%, ըստ ոլորտների արդյունաբերություն 8%, յուղատեսություն 3.9, շինարարություն 18%, այսինքն ոլորտային նշված է Պարոն Բարսյանի ասածը ես որքան հասկացա, պարոն Սողոմյան, հետևյալն է, ասում է կառավարությունը ծրագրային բյուջետավորում է իհարկե որդեգրել, բայց նաև ունի թիրախային ցուցանիշներ, որ ուզում է ոլորտները բարձրացնել, որ անկախային ոլորտի վրա չմնա տնտեսությունը։ Եվ յուրաքանչյուր տարի ինչ է անելու կառավարությունը այդ ցուցանիշներով որքանով է հասնում իր նշած թիրախներին, որովհետև մենք հասկանում ենք, որ պղնձի միջազգային գները բարձրանում են, միանգամից տեսակարարիչ կշիռը բարձրանում է պղնձի մեր տնտեսության մեջ, մեր արտահանման մեջ, բայց նաև մյուս ոլորտները դրա համեմատ դրանով նվազում են։ Տեսա խնդիրը, ինչ է արվում մյուս ոլորտները բարձրացնելու համար։ Իսկապես ամբողջ պետական բյուջեն ու նաև 5 տարվա կառավարության ծրագիրը 21-26 թվականին ուղղված է ներառական տնտեսության ձևավորմանը, այսինքն ու նաև եթե նայենք 2018-ից մինչև 20 թվականի մեր մակրոտնտեսական ցուցանիշները, այդ ամբողջը ցույց է տալիս, որ մեր բաշխումը տնտեսական աճ եղել է ներառական։ Թող մի ցուցանիշը ասեն, որ այդ փաստացի թվերը որ կա, այս գործող կառավարությունները նախորդ կառավարությունը շարունակություն է իրականացնում, նույնն է իրականացնում, իր ժամանակահատվածում բյուջեն կատաբան է, ներառական է եղել։ Այսինքն այս պարագայում ուղղակի կանխատեսել, որ հակառակն է լինելու, դրա հիմքերը ես չեմ տեսնում։ Ես ինձ թվում է ներառականության մասով տարբեր կարծիք պատկերացումներ միգուցե պահով։ Այո, ես մի սոցիալական բլոկին եմ ուզում անդրադառնալ, որի մասին շատ հիմա անդրադառնանք սոցիալական բլոկին, ես մի խնդիր կա, որի մասին ուզում եմ խոսենք, ու վերջում սոցիալական բլոկին անդրադառնանք։ Տեսեք, խոսում ենք բյուջեի մասին, իհարկե բավական տպավորիչ աճ է ծախսերի մասով, ուրեմն եկամուտների մասով եւս կա աճ, բայց հարց հետեւյալն է, նայեք, մեր պետական պարտքն է աճել է բավականին շատ եւ 1.5 տարվա ընթացքում ինքը 50%-ից հնայի նկատմամբ մոտարվեց 50%-ից դարձել է հնայի նկատմամբ 63-64% կանխատեսվում է որ տարեվերջին միգուցե ավելի բարձրանա։
Ընդհանրապես համաշխարհային բանկի տվյալներով մինչև 67% կարող է ելնել անցնել։ Այսօր հրապարակեցին դեպի այդ տվյալները։ Եվ կառավարությունը իհարկե վերցրել է իր վրա պարտավորություն, սա օրենքի խախտումն է արդեն իսկ, որ տարիների ընթացքում պետք է, այսինքն առաջիկա տարիներին հստակ պլան մշակի, թե երբ է վերադառնալու այս 60%-ի ուրեմն միջակայք հնայի նկատմամբ։ Բայց մյուս տարի արդեն իսկ մենք Հայաստանը հատկացնելու է մոտավորապես իր բյուջեի 10%-ը, 9%-ը պարտքերի, պարտավճարների, չգիտեմ, մարման համար, որը 510 միլիարդ դրամ մոտավորապես, որից 303 միլիարդ դրամը կկազմի պարտքի գծով մայր գումարի մարումները։ Եվ սա այս պարտքի աճին զուգահեռ իհարկե, որ մյուս տարի էլի ենք պարտք վերցնելու մենք նախատեսված է նշված է 500 քանի միլիարդ դրամ, եթե չեմ սխալվում։ Այս ուրեմն մարումները ավելանալու են։ Եթե մեր հնայան չաճի, եթե մեր բյուջեն տարեց տարի չաճի եւ այս հնայի մեջ պարտքը գնալով չնվազի, մենք լուրջ խնդիրներ ենք ունենալու ծախսերի տեսանկյունից։ Ինչ ունենք մենք այս ուղղությամբ հնային ավելի ընդլայնելու, աճելու, սա է նաև պարոն Պարսյան ձեր ասացի համատեքստում տալիս հարցը, որ դուք ասեցիք այս բյուջեով նախատեսված չէ որ նոր օբյեկտներ կգործարկվեն, հա, նոր հզորություններ կմտնեն տնտեսության մեջ, այսպես կսկսեն գործել եւ տնտեսությունը կլայնանա եւ ավելի մեծ թափ կստանա, որովհետեւ հիմա իհարկե մենք տեսնում ենք, բնձի գները աճել են, դրանով արտահանումն է աճել, մենք ունենք որոշակի ուրեմն դրական միտումներ նաև տրանսֆերտների ոլորտում եւ այլ, բայց շեշտակի ինչ որ ներառական փոփոխություններ մարդկանց կյանքը փոխող փոփոխություններ տնտեսության ոլորտում, գյուղատնտեսությունում իդեպ ունենք բավական դրական զարգացումներ, բայց դա իհարկե կերևա առաջիկա տարիներին ավելի հստակ։ Այս առումով ինչ ենք անելու, որպեսզի պարտքը եւ պարտքի մարումները լուրջ խնդիրներ չստեղծեն այլ ոլորտների համար։ Խնդրեմ պարոն Սողոմոնյան, հետո պարոն Պարսյան։ Մենք բյուջետային կանոն ունենք, որ պետական պարտքը պետքա հնայի 60%-ից պակաս լինի եւ ըստ էության հատկապես 15 թվականը այդ առումով շատ գովելի տարի է, երբ որ մենք պետական պարտքի ցուցան հնայի նկատմամբ կազմում է 49%, ընդ պետք է նշենք, որ 17 թվականի վերջում պետական պարտքի հնարավորություն եղել է 59%, երկու տարվա մեջ վայրավում ենք ունեցել 10%-ային կետով, որը մեզ հնարավորություն տվեց, որ 20 թվականի բաասական գործոնների իրողությունները, որի միջով Հայաստանի Հանրապետությունը անցավ եւ այն որը ըստ էության չէր կարող չհանգեցնել նրան, որ Հայաստանը պարտք վերցներ եւ այդ առավիկները նաեւ տնտեսական անկումները կոവിഡ്ով պայմանավորված հաղթահարել, մենք եթե այդ ժամանակ պետական պարտքի ցուցանիշը 10-15 թվականին վայրավաճ լինենք, այդ ցուցանիշը ոչ թե այս պայն կներ 63%, այլ կներ ավելի վատը։ Ինչ վերաբերում է պետական այս պայն, որ պետական պարտքի հնարավորությունը կազմելու է ինչ տարեվերջ 63 կամ 67, կարծում եմ այն իրողությունները, որ աշխարհը անցավ, COVID-ը, ինչպես նաև մի իրողություններ Հայաստանի համար պատերազմը 20 թվականի վերջում, կարծում եմ ցույց է ինչպես նաև միջազգային փորձությունացում, բոլոր երկրներում պետական պարտքի ավելացում է կատարվել։ Այսինքն թող ցույց տան որևէ երկիր կամ մեծամասամբ երկրները, որտեղ պետական պարտքը COVID-ով պայմանավորված չի ավելացել։ Շատ երկրներ ավելի շատ անգամ ավելացել, քան Հայաստանի Հանրապետությունում։ Եվ այս կառավարության պետք է Պարոն Սողոմոնյան, պարտքը աճել է բոլոր երկրներում։ Քիչ չկա դրա մասին։ Ես որևէ այդ առումով որևէ արտարոց բան չեմ տեսնում։ Ճգնաժամը պետք է աճի պարտքը։ Հարցը տնտեսության լիկվիդայնության մեջ է։ Տնտեսությունը որքանով է լիկվիդային, տնտեսության մեջ եղած ակտիվները նաև մակրո մակարդակով, եթե նայում ենք, որքանով են լիկվիդային, որ մենք այդ պարտքի մարման եւ այդ պարտքը գնալով աճելու է։ Պարտքի նկատմամբ վճարումների նկատի ունեմ մեր, հա, պարտքի մարման տեսանկյունից խնդիրներ չունենանք 518 միլիարդ դրամը դա 1 միլիարդ դոլար է։ Այո։ Մեր բյուջեի 25%-ը մեր 4 միլիարդանոց բյուջեի պայմաններում։ Ըստ կարևորը պետական պարտքի հնայի մեջ տոկոսն է, այսինքն մենք այդ դրա կարգավորումը պետք է տնտեսական աճի մեջ տեսնենք, այսինքն պետք է Հայաստանի Հանրապետությունը այդ խնդիրը լուծի երկու ճանապարհով, ոչ թե միայն պետք է մտածենք ոնց պետք է պետական պարտքը բացարձակ թվով իջեցնենք, այլ պետք է մտածենք, որ տնտեսական աճը ուժեղացնենք, որը կհանգեցնի մեր հնայի ավելի մեծ լինելուն, որը
նաև հարկային եկամուտների ավելի մեծ պոտենցիալ կստեղծի եկամուտների պետության եւ լուծումը ես կարծում եմ դրա մեջ է, այսինքն մենք պիտի հնա մեծացնենք եւ զուգահեռ պետական պարտքը բերենք կառավարելի մակարդակի, որը հենց 22 թվականի բյուջեում երևում է, այսինքն պետական պարտքի նվազում ունենք, քան ունեցել ենք, այսինքն չնայած բյուջեն դեֆիցիտային է, հնայի մեծացման կոնկրետ քայլեր կարող եք ասել, որ կառավարությունը իրականացնում է։ Հնայի մեծացման կոնկրետ քայլեր նվազում է եւ կառավարության քայլերը, որ հիմնականում Պարոն Սողոմոնյան, ինչ-որ խնդիր կա կապի հետ, հարցը հետևյալն է, հնայի մեծացման կոնկրետ քայլեր կարող եք նշել, որ կառավարությունը իրականացնում է։ Տեսեք, ամենակարևորը կառավարության հիմնի խնդիրը դրվել է արտադրողականության աճը, որովհետև հնա ինչ է իրենց ներկայացնում, զբաղվածների թիվ, անգամ ամեն զբաղվածի կողմից ստեղծված արդյունք։ Մենք այդ հնայի աճը կամ պիտի զբաղվածությունը ավելացնենք, այսինքն դա էլ ուղղված է գործազրկության ու նախատեսվում է, որ գործազրկության մակարդակը պետք է կտրուկ կրճատվի, բացի դրանից մյուս աճի պայմանը դա արտադրողականության աճն է։ Եվ կառավարության հենց 5-ամյա ծրագրում էլ կա, որ պետք է բարձրացման, իսկ արտադրողականության բարձրացման մասով օրինակ գյուղատնտեսության ոլորտում նախատեսվում է, որ ինտենսիվ գյուղատնտեսությամբ պետք է զբաղվենք, պետք է վերամշակման փուլերը, որ եթե արդեն գյուղմթերքը պատրաստի վիճակում են արտանանում, այդ վերամշակում անցնի, այսինքն փուլերը ավելի խորը տեղի կատարեն Հայաստանում, որ ավելի բարձր արտադրողականության կբերի, այդ ոլորտում են դա կնպաստի մեր ասած արտադրողականության բարձրացմանը, նաև կարևոր ուշադրություն են դարձնում ջրային ռեսուրսների արդյունավետ օգտագործման, ջրամբարների կառուցում, նաև արդյունաբերության ոլորտում նոր տեխնոլոգիաների ներդրմանը, որը ըստ էության ուղղված է արտադրողականության բարձրացումը, իսկ արտադրողականության բարձրացումը հնայի կբերի հնայի աճ։ Շնորհակալություն, պարոն Պարսյան։ Քանի դեռ կա խզում կապիտալ ծախսերի եւ ընդհանրիկ ծախսերի միջև, մենք ունենալու ենք անընդհատ պարտքի աճ։ Այլ կերպ ասած, եթե մենք չկարողանանք մեր կապիտալ ծախսերը, դրանք են ճանապարհաշինություններ, ջրամբարաշինություններ, ջրատարներ եւ այլն, կատարենք ժամանակին ամբողջ ծավալով, մենք խնդիր ենք ունենալու պարտքի սպասարկման մասով։ Հիմա օրինակի վրա նշեմ, այս տարի կիսամյակի կտրվածքով մեր կապիտալ ծախսերը դրակատարվել են 35.7%-ով։ Իսկ ընդհանրիկ ծախսերը դրակատարվել են մոտ 10%-ով, օրինակ 10.7%-ով մոտավորապես։ Այսինքն ստացվել է մի իրավիճակ, պետությունը սուբսիդավորել է օրինակ գյուղացուն, գյուղացին գնացել է վարկ է վերցրել, գյուղվարկ ծառ է տնկել, բայց պետությունը չի կարողացել ջուրը հասցնել գյուղացուն եւ այդ վարկը, որը վերցրել է գյուղացին ծառը դրանով տնկել, չի կարողանում սպասարկել։ Եվ անընդհատ պետությունը պետք է պարկ վերցնի գյուղացուն վարկ տա, որ կարողանա գյուղացին իր խնդիրները լուծի։ Այսինքն մենք ունենք հստակ խզում այս տարիների ընթացքում։ Մեր ընդհանրիկ ծախսերը ավելանում են շատ արագ տեմպերով, իսկ կապիտալ ծախսերը անընդհատ շարունակում ենք դերակատարել։ Այս տարի 8 ամիսների հաշվարկով մենք մոտ $1 միլիարդ ավելացրել ենք մեր պետական պարտքը։ Իսկ այդ պետական պարտքի մեծ մասը ըստ էության ծախսվել է ընդհանրիկ ծախսերի վրա, մի մասը պահեստավորվել է որպես արտարժութային պահոստներ, շատ փոքր մասը գնացել է կապիտալ ծախսերի իրականացմանը։ Համաձայն եմ պարոն Սողոմոնյանի հետ, խնդիրը պարտքի մեջ չէ, այդ պարտքի ոչ միայն հնա հարաբերակցության մեջ է, այլ պարտքի արդյունավետ ծախսման մեջ է։ Այսինքն մենք պետք է հասկանանք այդ գումարը, որ վերցնում ենք, ինչի համար ենք վերցնում, բանկային համակարգի կայունությունը ապահովելու համար, աշխատավարձեր, թոշակներ, նպաստներ կամ սուբսիդիաներ տրամադրելու համար, թե կապիտալ ներուժ ստեղծելու համար Հայաստանի տնտեսության մեջ։ Հիմա գործող կառավարության մոտ չի ստացվում ըստ էության, իրանք անընդհատ թերակատարում են, ձախողում են կապիտալ ծրագրերը։ Եվ սրա արդյունքում մեր պարտքի սպասարկումը դառնալու է էլ ավելի դժվար, տարեստարի ավելի է դժվարանալու։ Այո, $1 միլիարդ մենք հաջորդ տարի պետք է պարտք վճարենք։ Մեր բյուջեի մոտ 25%-ի մասին է խոսքը վերաբերում։ Հիմա հասկանանք այդ գումարը, որ բերել ենք Հայաստան, այդ գումարը ծախսել ենք մենք, ինչ ենք ստեղծել։ $1 միլիարդից մոտ $600-700 միլիոն, եթե չեմ սխալվում, պահուստ է, այսինքն դրված է սեյֆում, փող չի ստեղծում, արդյունք չի ստեղծում։
մենք մեր բիզնեսը, հա, այդ նման ձևով կվարեինք, հա, եթե սենց նայենք, հա։ Այսինքն մենք անընդհատ գումար ենք վերցնում ինչի համար, ինչ ստեղծելու համար։ Մեր ֆինանսական քաղաքականությունը ըստ էության ակնհայտ է, որ տանում է պարտքի կուտակման։ Ես հեռու եմ այն մտքից, որ կոլապս է լինելու է այս տարի, մյուս տարի, մենք չենք կարողանալու պարտքերը սպասենք։ Նման քաղաքականությամբ 2-3 տարի կարողանանք շարունակել։ Էլի պարտքը ավելացնելով, ավելի արագ տեմպերով, հա, օրինակի համար։ Բայց վերջնարդյունքում 4-5 տարի հետո, հա, ինչ ենք ունենալու, ինչ տնտեսություն ենք ունենալու, ինչ ենք թողնելու հաջորդ սերունդներին, ակնհայտ է։ Եվ չպետք է սպասենք վերջին տարին։ Ես ինչու պարոն Սողոմոնյան հարց տվեցի, ինչ ցուցանիշներ ենք ապահովելու։ Մեզ մոտ այնպես տրամաբանությունը, երբ որ հնգամյա ծրագիր են ներկայացնում, դա լինի ծախսերի, եկամուտների, ամեն ինչ թողում են վերջի տարվա, որ վերջի տարվա ընթացքում այդ բոլոր ցուցանիշները պիտի ապահովեն։ Դրանք 5 կիլոմետր վազելու համար ամեն տարի գոնե 1 կիլոմետր նվազագույնը պետք է վազենք։ Էս է խնդիրը, այս հանգամանքը չկա։ Կառավարության մեջ պատասխանատուն չկա, որ վերցնի, ասի ես կառավարության ծրագիրից վերցնում եմ այդ պատասխանատվությունը, պետք է իրականացնեմ այս ուղղություններով, եկամուտներ ստեղծեմ, որ կարողանամ պարտքը սպասարկել։ Այսինքն պարտքի դեֆիցիտը կրճատել ենք, պարտքի կառավարումը արդյունավետ է իրականացնում։ Այս է կառավարության բանը առաջարկա։ Տեսեք, նախորդ տարվա համեմատ 29%-ով դեֆիցիտը նվազեցրենք, ուրեմն արդեն կառավարում ենք պետական պարտքը։ Շնորհակալություն, պարոն Սողոմոնյան, խնդրեմ ձեր կարծիքը եւ վերջում մի փոքր անդրադառնանք նաեւ սոցիալական բլոկին ու ավարտենք։ Տեսեք, երբ որ խոսում ենք, որ գործող իշխանության եղադրում ենք կապիտալ ծախսերը թերակատարման մեջ, պետք է ոչ թե տոկոսային նայենք, թե ծախսերը քանի տոկոսով են կատարվում, այլ բացարձակ այդ կապիտալ ծախսերը նախորդ տարիների վրա բացարձակ թվով ու այդ կատարվածի նկատմամբ նախորդ կատարվածի նկատմամբ քանի տոկոսով աճ է։ Այսինքն եթե պարտքն համեմատեք բացարձակ չհանգարեցի չհանգարեք։ Պարոն Պարիսյան, տեսեք, եթե 2017 թվին բյուջեով 100 միլիարդ դրամից պակաս էր կապիտալ ծախս նախատեսում, եւ հիմա 2022 թվականի նախատեսումը 350 միլիարդ, իսկ եթե 50%-ով կատարվի, 50%-ով հերակատարվի, երկու անգամ ավել է կատարվելու, քան նախկինում ավել։ Այսինքն եթե բյուջեում ընդ որում ոչ մի տարի չի եղել, որ կապիտալ ծախսերը 4.5% նախատեսվի հնայի նկատմամբ։ Այսինքն երբ որ դու մեծ տոկոս ես նախատեսում, որ կատարես կապիտալ ծախսերի մեծ գումար, բացարձակ գումարով, ապա դրա կատարողականի տոկոսը պլանի նկատմամբ ավելի դժվար է իրականացնել, քան փոքր թվի դեպքում, որովհետև կարևորը նաև տնտեսական ներուժ։ Երբ որ կապիտալ ծախսերը չթերակատարվում են, եթե խորանում ենք ինչն է պատճառը, հասկանում ենք օրինակ շատ մրցույթներ է հայտարարում, այդ մրցույթներում ընկերությունները չեն մասնակցում, որովհետև մեր պոտենցիալը կազմակերպությունների սահմանափակ է։ Այսինքն այդ ընկերությունները արդեն ունեն գործեր, այդ ընկերությունները, որոնք կարող են մրցույթ։ Պարոն Սողոմոնյան, եկեք 600 միլիարդ նախատեսենք։ Դա բացարձակ թվով նայենք, կատարողականի մեծ թվի նկատմամբ փոքր տոկոսը երբեմն կամ 70%-ն ավելի մեծ է մի քանի անգամ, քան այն փոքր թվի նկատմամբ 100%-ը։ Պիտի թվերը ճիշտ ներկայացնենք։ Ես էլ ասում եմ բազիսային թիվը քո ուրիշ է, այսինքն դու արդյունք ես ստեղծել։ Ծախսերի մասով, կապիտալ ծախսերի մասով չեն կարող թերագնահատել։ Բայց ցանկալի է, որ իրոք 350 միլիարդ է նախատեսել, դրա կատարողականը ոչ թե լինի 70, այլ 100, բայց այն 70-ն էլ եթե համեմատենք նախորդ տարիների հետ, բավականին բարձր է։ Իսկ ինչ վերաբերում է պետական պարտքի մասով, տեսեք, եթե մենք 20 թիվը, եթե հանում ենք 20 թիվը ընդհանուր հաշվարկի մեջ, ապա 19 թվականին գործող կառավարությունը պետական պարտքը 10%-ով հնայի նկատմամբ նվազեցրել է։ Ինչ դինում է այդ արտաքին տնտեսական կամ ներքին պատերազմական խնդիրներով պարոնց այն հետևանքները, որ ունեցել են մակրոտնտեսական ցուցանիշների վրա, դրանով ամբողջ կառավարության գործունեությունը չպետք է մենք գնահատենք։ Մենք եթե դիտարկենք առանձին 19 թվականի եւ 21 թվականի ընթացքը, ապա կտեսնենք, որ գործեն այդքան էլ վատ չեն, ու նաեւ 22 թվականի բյուջեով էլ արդեն սովորաբար երբ որ երկիրը զարգացման փուլում է գնում, ինքը պետական պարտքն հարաբերությունը իջնում է, որ հետագայում եթե տնտեսական ճգնաժամեր լինեն, ինչպես 20 թվականին, կարողանա դիմադրողականություն ունենա այդ դժվարությունները հաղթահարել։ Հիմա մենք կամաց մեր դիմադրողականությունը բարձրացնում ենք, վստահ եմ, որ հաջորդ տարիներին եւս կբարձրացնենք, իսկ բացարձակ թվով 400 միլիարդ դրամ է լինել թե ինչ։ Եթե մեր հնան աճելու է, տոկոսային մենք 60%-ից պակասացնենք այդ թիվը, ու ամենակարևոր մի բան էլ կա, պետական պարտքի տոկոսը։
Այսինքն ինչ տոկոսով ենք մենք պետական պարկը ներգրավում։ Մենք տեսանք, որ 21 թվականի հունվարին մենք ինչքան ցածր տոկոսը կարողացանք Եվրոբոնդերի միջոցով պետական պարկ ներգրավել։ Դա էլ է։ Բայց այդ գումարը ինչ արեցիք, պարոն Սևանյան։ Կառավարումը կարծում եմ նորմալ է, ու փառք Աստծո, բոլորիս համար կապ չունի ոնց ենք վերաբերում գործող իշխանություն կանվան, մենք պետք է ամեն ինչ անենք, երկրի վարկանիշը բարձր պահենք, իսկ դա շատ կարևոր է։ Մենք օրինակ Ճապոնիան պետական պարկը հնային նկատմամբ 200% է կազմում, բայց իր մոտ պարկի սպասարկման տոկոսը շատ երկրներից ավելի ցածր է կազմում։ Այսինքն մենք պիտի պետության հեղինակությունը բարձրացնենք, որ այդ միջոցները, որոնք պետական պարկի, նոր պետական պարկ ենք ներգրավել նախորդը սպասարկելու եւ ծախսը իրականացնելու, կարողանանք ցածր տոկոսով։ Պարոն Սողոմյան, հարկի հարաբերակցությունը Ճապոնիայում ուրիշ է։ Ամեն քաղաքացիական կապված մենք անում ենք։ Ներողություն, շնորհակալություն պարոն Սողոմյան։ Վարկանիշը բարձրացնելու համար։ Շնորհակալ եմ պարոն Սողոմյան։ Հարգելի գործընկերներ, եւ վերջին հարցը ես կընտրեմ հնարավորինս կարճ անդրադառնանք այդ հարցին, յուրաքանչյուր 3 րոպե։ Պարոն Պարսյանի նշած սոցիալական բլոկի մասին է խոսքը, իհարկե բավական մեծ բլոկ է, բյուջեի մի ահռելի մաս գնում է դեպի այդ բլոկ, բայց երբ որ 2018 թվականի տեղի ունեցած հաշվեղափոխությունը եւ Փաշինյանի թիմը եկավ իշխանության, Նիկոլ Փաշինյանի, վարչապետը այդ ժամանակ ասում էր, վարչապետ Փաշինյանը, որ մեր սոցիալական քաղաքականությունը, հատկապես նաև աղքատության հաղթահարման ուղղված քաղաքականությունը, ինքը ոչ թե աղքատությունն է հաղթահարում, այլ աղքատությունը շատ հաճախ խթանում է, այն պետք է ավելի թիրախային դարձնենք եւ այլ, բազմաթիվ գրառումներ է դրա մասին եղել, բազմաթիվ հայտարարություններ։ Հիմա այդ բլոգին բավական է շարունակվում է մեծ գումար արտասվել, պարոն Պարսյան, ինչ եք կարծում, ինչպիսի մոտեցում է հիմա որդեգրված այս ոլորտում սոցիալական եւ հաշվի առնելով նաեւ պարոն Սողոմոնյանի ասածը, որ այդքան էլ չի խրախուսում դեպի սոցիալական ծախսեր գնալը, այլ ավելի շատ խրախուսում է դեպի կապիտալ ծախսեր գնալը, դեպի տնտեսությունը ընդլայնելը, ավելի տնտեսության իրական սեկտորում, իրական հատվածում մեծ ներդրումներ կատարել։ Ես ճիշտ հակառակն եմ կարծում, աղքատություն ինքը ծնում է աղքատություն ապագայում, այսինքն աղքատ ընտանիքներում մեծացած երեխաները մեծ հավանականություն ունեն, որ ապագայում եւս լինելու են աղքատ, քանի որ չեն ստանում բավարար կրթություն, առողջապահություն, սնունդ եւ այլն։ Այսինքն մեր աղքատությունը մեր ապագա աղքատությունն է։ Եթե մենք այս պահին չկարողանանք այդ սոցիալական խնդիրները լուծել, մենք ապագայում եւս աղքատ ենք ունենալ եւ կրթական մակարդակն ացածներ եւ մնացած դրանից բխող հանգամանքներով։ Այսինքն մենք պետք է հասկանանք, որ ինչ ունենք, հա մեր հիմնական հարստությունը մարդ ուժն է, մարդկային ռեսուրսն է։ Եթե աղքատ է ու վերջ, ուրեմն մենք խնդիր ունենք։ Իսկ ինչ վերաբերում է սոցիալական բլոկին, 15%-ով նախատեսվում են սոցիալական ծախսերի աճ 2022 թվականի ընթացքում։ Մի քանի ուղղություններով օրինակ նախատեսել են աճ, օրինակ կեսաթոշակառուների դեպքում 26500 դրամը, որը նվազագույն թոշակն է, նախատեսել են, որ պետք է դառնա 28600 դրամ, 2100 դրամով բարձրացնում է։ 26500 դրամը պարենային նվազագույն զամբյուղի չափն է։ Ինչու են դա վերցրել, որ այսպես ասած ծայրահեղ աղքատությունը թոշակառուների շրջանակում հաղթահարելու համար։ Այս տարի սեպտեմբերի դրությամբ պարենի գները նախորդ տարվա սեպտեմբերի համեմատ աճել է 15.4%-ով։ Այսինքն անցած տարվա իրենց թոշակով մարդիկ 26500 դրամ ավելի շատ ապրանքներ կգնեին, քան այս հաջորդ տարվա 28600 դրամը։ Այսինքն մեր բնակչությունը 2022 թվականին, հատկապես այն թոշակառուները, որոնք ստանալու են նվազագույն թոշակ, ըստ էության 12000 մարդու մասին է խոսքը վերաբերում։ Իրենց վիճակը վատանալու է 2020-ի 19-ի համեմատ։ Այսինքն որքան պետք է լինի, որ պետք է որպեսզի 0-ի գան, ես հաշվարկել եմ, ասենք 4080 դրամով պետք է ավելանա։ Այսինքն մոտավորապես 30000 պետք է դառնա։ Մոտավորապես 30000։ Այո, մոտավորապես 30500 դրամ օրինակ պետք է դառնա, որ 0 գան օրինակի համար։ Այսինքն մենք շատ հաճախ բնականաբար մենք ասենք պետությունը միջոցներ չունի, ծախսեր չունի եւ այլն, բայց մենք հասկանում ենք, որ մեր բնակչության կենսամակարդակը ոչ թե լավանում է, այլ վատանում է։ Կոնկրետ օրինակի վրա եմ ես նույնը նպաստառուների դեպքում կա, նույնը զինվորականության դեպքում կա, թոշակի դեպքում կա։
Եվ խոսում ենք ներառական աճի, սոցիալական զարգացման, մենք այս ցուցանիշները պետք է հաշվի առնենք։ Հասկանում եմ, որ գործող իշխանությունների մոտ հաշվարկներ, հա, մոդելներ իրանց համար դա խորթ է։ Նրանք սիրում են թվեր հայտարարեն, բայց չխորանան այդ թվերի հետևում մարդիկ կան, թե չէ։ Հիմա 6%-ով միջին աշխատավարձը ավելացել է հանրապետություն, երբ որ 6.4%-ով գնաճ ունի։ Հիմա աշխատավարձ ստացող մարդիկ ավելի լավ են ապրում անցած տարվա համար։ Միանշանակ ոչ, որովհետև անցած տարվա իրենց ցածր աշխատավարձով մարդիկ ավելի շատ ապրանքներ ու ծառայություններ կարող են ձեռք բերել, քան այս տարվա իրենց բարձրացած 6% աշխատավարձ։ Շնորհակալություն, պարոն Փարսյան, ստիպված եմ ընդհատել, պարոն Սողոմոնյան, ձեր կարծիքը եւ ավարտենք։ Ես էլի կպնդում եմ այն տեսակետը, որ տարիներ շարունակ սխալ քաղաքականություն է իրականացվել, նույն նպաստների համակարգը գործում է մինչև այսօր, ճիշտ չի, որովհետև մարդուն երբ որ գումար է տալիս, որ իր գոյությունը պահպանի, հաստատ այդ գումարով ինքը իր երեխուն չի կրթում։ Ինքը մնում է նույն իր սերունդն է նույն ձևի շարունակում նույն խնդիրներով, այսինքն աղքատությունը այս դեպքում ասանում աղքատություն։ Իսկ երբ որ մարդուն այս սոցիալական գումարները չտանք դպաստել, մարդը կմտածի աշխատելու մասին, ինչ որ բաներ կձեռնարկի, գնա նոր աշխատանք խնդրի եւ նոր մասնակցություն ձեռք բերի, այդ ժամանակ նոր իր կարգավիճակը փոխի։ Այդ դեպքում Այսօր մեր աշխատողների 25%-ը աղքատ է։ Ես կարծում եմ, տեսեք, տարիներ շարունակ 99 թվականից 98 թվականից մենք իրականացրել ենք միջազգային ֆինանսավորման աղքատության հաղթարման ռազմավարական ծրագիր։ Միջազգային դոնորները մեզ փող են տվել, ասել են այդ ուղղակի աղքատության հաղթարման համար։ Բայց միջազգային դոնորները մեզ փող չեն տվել, ասել են ձեր տնտեսությունը գնացեք զարգացրեք։ Կամ արդեն կապիտալը զարգացրեք։ Կարծում եմ մենք պետք է լսենք միջազգային դոնորներին, բայց մեր քաղաքականություն ունենանք։ Իսկ մեր քաղաքականությունները պետք է լինի, որ տնտեսությունը զարգացնենք, այդ մարդկանց մասնագիտական մարդկային կապիտալը զարգացնենք, որ կրթության գիտությունը զարգացնենք, ոչ թե մենք կրթության գիտության ոլորտի աշխատավարձները 2008 թվականից կարելի ասել չնչին աճ է գրանցվել, այսինքն բյուջեի ծախսեր բացարձակ թվով կրթության ոլորտում ուղղված ծախսերը, որ վերցնենք 2008-ին եւ համեմատենք մինչեւ 18 թվականը, 5-ից 10% ավելացել, բայց այդ ընթացքում գիտեք գնաճը ինչքան է տեղի ունեցել, այսինքն խզում է ինքան է մեծացել, այդ թվում նպաստների մասով, որ հիմա ինչքան էլ ավելացնենք 10%-ի փոխարեն 15-ել, 20-ել, 30-ել, չի ծածկելու այդ խնդիրը։ Հետևաբար այդ սոցիալական ծախսերը այս բանի նպաստների համակարգում փոփոխությունները էական բան չեն փոխում այդ մարդկանց կյանքում։ Էական բան կփոխվի, եթե մենք տնտեսական հատվածները զարգացնենք, մարդկանց ավելի բարեկեցիկ աշխատանքով ապահովենք, մարդիկ ծախսեր իրականացնենք։ Պարենի մասին ենք խոսում։ Մի բան եմ ասում, 17 թվականի վրա 21 թվականը բյուջեի հարկային եկամուտների 70%-ով աճ է գրանցվել։ Եղել է 1 միլիարդի չափի, հիմա դառնում է 1 տրիլիոնի չափի դառնում է 1 տրիլիոն 900 միլիարդ։ Այսինքն մոտավորապես 80-90% աճ է եղել։ Այդ գումարների մեծամասնաբը գնացել է առողջապահության, սոցիալական եւ այլ ոլորտներին։ Ես դա կուղղեի տնտեսության հատված։ Նոր գործաներ կկառուցեի, նոր աշխատատեղեր կստեղծեի, նոր տեխնոլոգիաներ կբերեի Հայաստան։ Դրանք ավելի առաջնային են։ Եվ Սողոմոնյան, Հայաստան պետությունը չի կարող նոր գործարաններ կառուցել, նոր աշխատատեղեր ստեղծել։ Դա պետության պարտականությունների մեջ չի մտնում ոնց որ դե։ Կոմունիզմի ժամանակ այդպես էր, հիմա չգիտեմ։ Կապիտալիզմը չի ենթադրում, որ պետք է բոլորը թողել մասնավորին, պետությունը կարող ակտիվություն դրսևորել։ Համաձայն եմ, պարոն։ Փիլիսոփայության փոփոխություն եք ասում, որի մասով դες այդ պարոն Փարսյանը գուցե համաձայնի, որովհետև սոցիալիստական կուսակցություն է ներկայացնում։ Շնորհակալ եմ, հարգելի գործընկերներ, մեր քննարկմանը մասնակցելու համար։ Civilnet-ի հարցանց եթերում մենք փորձեցինք խոսել եւ հասկանալ պետական բյուջեի 2022 թվականի նախագիծը ինչ է իրենից ներկայացնում, որքանով է այն ուղղված մեր բազային եւ կարեւոր կարիքների բավարարմանը, պետության, հասարակության, մարդու ամենակարևորը եւ մեզ այդ հարցում օգնեցին մեր տնտեսագետներ Երաշե Սողոմոնյանը եւ Սուրեն Պարսյանը։ Շնորհակալություն ձեզ, մինչ նոր հանդիպում։